300 000 դրամ հատու գին նշված կացայի համար և անակնկալ նվերներ Baxter-ի կողմից։ Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքն արտակարգ ռեժիմով, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարի երեկո։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ուղիղ եթերում անդրադարձել է տեղեկություններին, իբր հայկական կողմը խոչընդոտում է Արցախից ազգաբնակչության տարհանմանը։ Փաշինյանը նշել է, թե տարբեր սցենարներ ունեն տարհանման դեպքում մի քանի տասնյակ հազար անձանց համար։ Ըստ Փաշինյանի, մարդկանց հրավիրել են Ստեփանակերտի օդանավակայան, տեսագրել, ապա հայտարարել, թե Հայաստանն է դեմ նրանց տարհանմանը։ Այս պահին ուղիղ տեսակապով զրուցելու եմ Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար իրավապաշտպան Արթուր Սաքունցի հետ։ Պարոն Սաքունց, ողջունում եմ ձեզ, շնորհակալություն մեզ միանալու համար։ Ողջույններս։ Այս ամենի նպատակը Հայաստանում ցնցումների առաջացումն է, համեցեք։ 2018 թվականի հեղափոխությունից հետո, Թավշյա հեղափոխությունից հետո այն իրադարձությունները, որոնք տեղի են ունենում Հայաստանից դուրս եւ այդ գործոնը եւ նաեւ Հայաստանի ներսում, այն գործոնները, որոնք ուղղված են Հայաստանում իրավիճակի ապակայունացմանը, թե պատերազմից առաջ, 44-օրյա պատերազմից առաջ եւ թե պատերազմից հետո հատկապես, դրանց նպատակն է Հայաստանը դարձնել կամ պահպանել ռուսական կայսրության որպես ենթակա տարածք։ Սա միշտ է եղել ամրագրված միջպետական պայմանագրերով հայ-ռուսական, որոնք ցավոք սրտի դեռևս գործում են։ Դա ամրագրված է նաև Ռուսաստանի Դաշնության գլխավորությամբ ստեղծված միջպետական կառույցների հավաքական անվտանգության պայմանագիր կազմակերպության և Եվրասիական տնտեսական միության այդ հայտնի կառույցների հիմքում ադրված և նպատակները դրանք են՝ ապահովել ռուսական կայսրության հսկողությունը, իսկ այն հանրապետությունը հետ խորհրդային, որը կփորձի ինքնուրույն ինչ-որ գործողություն կատարել կամ քայլ կատարել Կրեմլի հսկողությունից դուրս գալու ուղղությամբ, դա բնականաբար ամեն հիբրիդային պատերազմի բոլոր միջոցներով, այդ թվում նաև, ինչպես տեսնում ենք, զինված հարձակման միջոցով, ուղղակի կամ այլոց ձեռքերով խոչընդոտ էր։ Դա օրինաչափություն է։ Ուղղակի այստեղ մի հարց կա, որի անմիջական պատասխանատուն Հայաստանի իշխանությունն է։ Այսքանից հետո, 5 տարի հետո, 44-օրյա պատերազմից հետո, 44-օրյա պատերազմից, պատերազմը եւ պատերազմից հետո իրադարձությունները, փաստացի Լեռնային Ղարաբաղի, Ղարաբաղում այս վերջի հարձակում եւ դա ինձ առաջ է արկել նաեւ փարուխա հայտնի արտահայտությունը եւ այն իրավիճակը, որում մենք հայտնվել ենք, էլ ինչ հաստարք է պետք ներկայ իշխանության համար հասկանալու, որ մեկ ժամ անգամ, մեկ վարկյան անգամ, մեկ օր անգամ մնալը հայ-ռուսական այսպես կոչված դաշնակցային, բայց իրականում գաղութացման այդ հարաբերությունների ճիրաններում վտանգում է Հայաստանի գոյությանը։ Բայց կարծես իշխանությունն արդեն հասկացել է, չեք կիսում այս տեսակետը։ Գոնե վերջին հայտարարությունները ամեն դեպքում վարչապետի կողմից դրանք են փաստում։ Գիտեք, մենք շատ վաղուց էինք հասկացել։ Հասկանալու բացի, որը պետք է կարևոր է իհարկե, գործերը։ Շատ կարևոր որոշման կայացման դրսևորում կարող է լինել հայ-ռուսական անվտանգության ռազմավարության, այսպես կոչված, միջպետական պայմանագրի չեղարկումը եւ նոր պայմանագրի ձևավորումը։
Հայաստանում ռուսական բազայի գտնվելու հետ կապված պայմանագրի չեղարկումը եւ ռուսական բազայի հեռացումը Հայաստանից։ Հայաստանի Հանրապետության անվտանգային համակարգի արմատական փոփոխությունը։ Մենք ժամանակին առաջարկում էինք անցումային արդարադատություն, որը չարվեց։ Անցումային արդարադատության շրջանակներում դա կներ ամբողջական գնահատական պետության զավթման, որում որոշիչ մասնակցություն է ունեցել Կրեմլը։ Եվ անցումային արդարադատության կարևոր ինստիտուտներից մեկը դա վետինգն էր, եւ հիմա տեսանք, թե քանի պաշտոնատար անձինք որտեղ հայտնվեցին, հա, որոնք պետության եւ քաղաքացիների նկատմամբ կատարած ցանցագործությունների հիմքով նրանց նկատմամբ քրեական գործեր հարուցված, այդ թվում դատավոր, դատախազ, չգիտեմ, քննիչ, պաշտպանության նախարար, գլխավոր շտաբի պետ, ԴԱՀԿ-ի պետ, որտեղ հանգրվածին, այլ ինչ փաստարկներ է պետք։ Երբ որ վարչապետը հայտնում է, որ ռուսական խաղապահները կարողանում են հրադադարի շուշ պայմանավորվել ադրբեջանցիների հետ, այս վերջի արդեն ամենաթարմ, կամ նման կերպ նաև հրադադար սահմանել 2020 թվականի նոյեմբերի 9-ին, այն դեպքում հարցածակում չէին կարող, ինչա կանխել պատերազմը, իհարկե չեն արել, այսինքն էլ ինչ փաստարկներ է պետք։ Արդեն վտանգը իրապես հասել է Հայաստանի Հանրապետությանը, եւ սա պահանջում է իրապես, ինչպես ձեր հաղորդումն է քոշում, արտակարգ ռեժիմով, այո, պահանջում է արտակարգ գործողություններ եւ արտակարգ ռեժիմի սահմանում եւ դրա շրջանակներում գործողություններ, որովհետեւ այն ինչ կատարվում է Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքի փողոցներում, սա հետևանք է իշխանության անհետևողական գործողության։ Մարդիկ մնացել են իրենց պրոբլեմների, խնդիրների հետ մենակ, եթե որ դու չես դրսևորում կամ հաղորդակցվելու հանրության հետ եւ ինստիտուցիոնալ լուծումներ տալու, օրինակի համար նույն հիմա այսօր քիչ առաջ վարչապետը ասում է, որ բաց է, հա, բայց ուղղակի փակա Լաչինի միջանցքը, բայց կներեք, այնպես ինչպես հումանիտար օգնությունն է ուղարկվել Լաչինի միջանցք, նմանապես պետք է իրապես ավտոբուսները տեղափոխված լինեն։ Ես ես վստահեցում եմ, բայց ռուսական բազայի հեռացում, ռուս պայմանագրերի վերանայում, ռուս-հայկական պայմանագրերի վերանայում, Արցախում հայտնված ամեն օր կյանքի եւ անվտանգության, հա, սպառնալիքի, իրապես կյանքի սպառնալիքի տակ գտնվող անձանց, օքեյ, լավ, ռազմական մեթոդները չունենք, հնարավորություն չունենք, բայց կներեք, դիվանագիտական, քաղաքական, սոցիալական միջոցները ունենք։ Դե միանգամից այս աշխատանքը հնարավոր չէ, միգուցե աստիճանաբար է իրականացվում, որի մասին մենք այդպես բացահայտ տեղեկություն չունենք։ Երակոմ հայտարարությամբ սահմանված էր, որ փախստականների գերագույն գլխավոր հանձնակատարը մարկի պետք է մուտք գործի Լեռնային Ղարաբաղի տարածք։ Երակոմ պայմանագրով համաձայնագրով հայտարարությամբ ավել ճիշտ հայտարարությամբ նախատեսված էր ռազմագերիների անվերապահ վերադարձ, չի լուծվել, չէ պետք։ Ռուսական խաղապահների ներկայությամբ մարդկանց սպանում են, էլ ինչ է պետք։ Եվ հիմա այն ինչ որ կատարում է Երևանի փողոցներում, դա վակումը լցում է ամեն ինչով։ Գիտեք, այն ուժերը, որոնք զրկվել են իշխանությունից, հեղափոխությանը, եթե որ նրանք են ասում, եկեք իշխանափոխություն անենք, իհարկե սա ոչ մեկը չի հավատում, իշխանություն էիք, լուծեիք, հարցերիք, անկախություն ճանաչեիք, անվտանգություն ապահովեիք, անառիկ պարիսներ դարձրնեիք, հա, Լեռնային Ղարաբաղ բնակեցնեիք, տնտեսություն զարգացնեիք։ Հիմա եթե ֆիլտրով այսպես անցկացնենք այս անցած տարիները, տակին ի՞նչ է մնում, տակին մնում է միայն դղյակներ եւ անձնական հարստություն։ Եվ այս ամենը գնահատական չստացավ։ Այս ամենը չստացավ գնահատական, որովհետև հովանավորողները Կրեմլում էին գտնվում։ Եվ հիմա Կրեմլի հովանավորյալները Հայաստանում օգտագործելով իրապես լրջագույն խնդիրները, ցավը, եւ օգտվելով իշխանության ոչ համարժեք, ոչ ուրեմն համակարգային մոտեցումից, լավ են անում օգտագործում։ Բայց կներեք, սա արդեն իշխանության ու
այդ բանի խաղճի չէ՞, սա պետության գույության հարցը։ Հիբրիդային արշավը նույն կենտրոնից է հրահրվում, տարածվում ապատեղեկատվությունը եւ նույն այդ կետից էլ հրահրվում է այն ամենը, ինչ տեղի է ունենում Երևանի փողոցներում։ Նիկոլ Փաշինյանը նաեւ ուղիղ եթերում անդրադարձավ այս խնդրին, շատ հանգամանալից նշեց, որ Հայաստանում, Երևանում իրավապահ համակարգ կա, գործում է, այն մարդիկ, ովքեր փողոցում են եւ փորձում են կառավարության, հա, շենքի գույքը վնասել, նաեւ մարդկանց պարզապես փողոցով ընթացող մեքենաները վնասել, նրանց նպատակը մեկն է՝ քաոս ստեղծել Երևանում, Հայաստանում, բայց օրենքին համապատասխան իրավապահները պատասխանելու են այս մարդկանց։ Սա վարչապետի կողմից զգուշացում է, որ ավելի խիստ միջոցների են դիմելու առաջիկայում։ Մենք գիտենք ոնց է, երբ որ տեսնում ենք, որ Երևանի փողոցում մեքենան ընթանում է եւ ջարդում են մեքենայի ապակին, դուք հաշվարեք այս մի փոքր էպիզոդը, նայեք քաղաքացի, որը իր մեքենայով գնում է եւ նա գույքը վնասում է, պետությունը պարտավոր է այդ գույքի անվտանգությունը եւ անձի անվտանգությունը ապահովել, անձինս այդ ոստիկանի, եւ դա երբ որ չի տեսնում, ի՞նչ առաջացնում, առաջացնում է անվստահություն իրավապահ մարմնի նկատմամբ։ Հիմա այդ խոսքերը կամ ոստիկանության միջոցով մարդկանց խնդիրներին պատասխանելը չէ, որ հիմնական մեթոդն է։ Եվ ցավոք սրտ այսօր միայն Նիկոլ Փաշինյանն է, չէ՞, հաղորդակցվում։ Իչ խոսքերի հետ կարող են չհամաձայնվել եւ կամ համաձայնվել, կամ ընդհանրապես քննադատաբար մոտենալ, բայց ուր են մնացածը։ Ուր են։ Որտեղ են։ Որտեղ է խոսքը падգամավորների, խնդիրների վերաբերյալ, որնա ճանապարհային քարտը ի վերջո։ Այդ մարդիկ հիմա Լեռնային Ղարաբաղում գտնում են ամենօրյա սպառնալիքի ներքո։ Կապ չկա, հոսանք չկա, սնունդը չկա, ինն արդեն ուրեմն բժշկական լավ էս հիմա արդեն նույնիսկ գնում են, որ պետքա ինքնապաշտպանության որևէ հնարավորությունից զրկված լինեն, չէ՞։ Այս հարցերը չի կարող չհուզել հանրությանը եւ այն մասին, որոնց բարեկամները, հարազատները գտնում են Լեռնային Ղարաբաղում եւ որոնց վերաբերյալ տեղեկատվություն չկա։ Հիմա դա, բայց դու ընդհանրենք այս պահին չունես եւ պարզ պետքա խոստովանել, ժողովուրդ ունենք այս խնդիրները, ունենք այս խնդիրները։ Խոսում ենք միջազգային մեխանիզմի մասին, լավ, 2020 թվականից հետո պարզ չդարա, որ միջազգային մեխանիզմների թիվ 1 տորում բանը խոչընդոտողը հենց ինքը ռուս ադրբեջանական տանդեմն է, հա, օրինակի համար։ Էլ ի՞նչ է պետք անելու։ Այսինքն, երբ որ դու հարցը եւ ջանքերը չես գործածում, իզ դրա մեջ մտնում նաեւ իրապես հապկի անդամությունը դադարեցնելը։ Այսինքն դու վճռական քայլեր չես անում, քես որպես ընկալեն իրապես այն պետությունը, որը իրավունքի հիման վրա է գործում, որը մտահոգ է եւ նաեւ հստակ քայլեր առաջարկում, թե չէ հիմա միակ պատասխանելու դա իհարկե նման գոտնձգությունները պետք է դադարեցվեն։ Ես ընդունում, եթե սա առաջի դեպքն է, ճիշտ ասած, որ Հայաստանում ընդդիմությունը գնում է, ես չքան երկար ժամանակ հիշում եմ, նույնիսկ 2000 թվականի մարտի 1-ին, հա, չի եղել այդպիսի ջարդարարություն մեքենաների վնասել եւ այլն։ Այդ մարտի 1-ի դիշերը, որ այդ հրահարեցին եւ այլն, այդպես էլ չբացահայտեցին, չէ՞։ Դե Փաշինյանն ասում է, այս մարդկանց նպատակը Հայաստանի մայրաքաղաքում, հա, Երևանի կենտրոնում արյունահեղությունն է։ Պարոն Սակունց, ռուսական, հա, Կրեմլի խոսափողներ հանդիսացող Մարգարիտա Սիմոնյանը, Սալավյովը հայտարարություն են տարածել, նշել, որ եթե այսօր այն մարդիկ, որոնք դուրս չեկան հանրապետության հրապարակ, նրանք ոչ միայն մեղսակից են դառնում Արցախի հանձմանը, այլ նաև այն ցեղասպանությունը, որը տեղի է ունենում Լեռնային Ղարաբաղում, ձեր մեկնաբանությունը։ Գիտեք, այդ նախ առաջերտին եկեք նույնիսկ հիշեցնեմ, Մեդուզայում տարածվեց հայտնի ուղեցույցը Պուտինի վարչակազմից հրահանգների մասին, այո, հավերժ մասին, թե ինչպես ռուսաբանի, հա, արդեն դա հայտնի փաստ է եւ դա պետքա գիտություն ունենա, սա մեկ։ Երկրորդը, ովքեր են խոսում ցեղասպանության մասին, մարդիկ, որոնց ռեժիմը այս պահին ցեղասպանությունը իրականացնում Ուկրաինայում, մի ռեժիմ, որի խաղապահների ներկայությամբ
պատերազմական գործողություններ են սկսում իբր թե որ նրանք պետք է կանխեն, հա, բանը ռազմական գործողությունները։ Մի ռեժիմ, որը ունենալով դաշնակցային հարաբերություններ Հայաստանի հետ կամ պարտավորություն, Հայաստանի 150 քառակուսի կիլոմետրը զարթվում է հարևան պետության կողմից եւ մատնամատին չեն տալիս, գտնելով որ սահմանները հայտնի չեն, հա։ Ինչի մասին է խոսքը։ Պարզ է, որ այս ամենը կատարում է իրապես Հայաստանում ինքնիշխանության գլուխ բարձրացած արդեն ժողովրդին ուղակի, ուրեմն ենթարկացնեն, որովհետև հեղափոխությունը կատարող պետ ժողովուրդը ինքը արդեն որևէ դա գաղութի մատերիալ չի, հա, իրանց պատկերացմամբ, եւ դա իրանց տրամաբանության մեջ չի գտնում, նույն հապկի գլխավոր քարտուղարը մշտապես է միշտ ասել, որ հապկի կարևոր գործառույթներից մեկը գունավոր հեղափոխությունների դեմ պայքարելն է առանձին անդամ պետություններում։ Եվ ի վերջո մի հետ պարզ ճշմարտություն, Երևանի վերջի հավաքանու ընտրություններում այսպես կոչված պրոկրեմլյան ուժերը ստացել են ընդամենը 18%։ Ընդամենը 18%-ով դուք ի՞նչ եք բանան, այո, 72%-ը չեն եկել քվեարկելու։ Եվ դա գնահատական է ոչ միայն իրենց, այլ նաև բոլոր քաղաքական կուսակցություններին, ճիշտ է։ Եկածների 1/3-ը ԿՊ-ը հետո բախվել է, այսպես է։ Եվ դա ճշմարիտ օբյեկտիվ գնահատական է։ Բայց դուք այդ 72%-ը հաստատ դուք չեք։ Եվ հիմա փորձում եք 72%-ի անունից հանդես գալ, եւ ոչ մեկ իրանք չունի այդ նման, հա, հավակնության։ Եվ փոքրամասնություն, ագրեսիվ փոքրամասնությունը փորձում է կատարել իր տերերի հրահանգները, բայց կներեք, այստեղ մի հատ ամենակայլի ճշմարտությունը, մարդիկ իրենց խնդիրներով դուրս են եկել, երբ որ նրանք չունեն պատասխաններ իշխանությունից, բնականաբար պատասխան տվողները հայտնվում են փողոցում եւ իրենց նպատակների համար են օգտագործում, եւ երբ որ իշխանության փոփոխության մասին խոսում են իշխանություն զրկվածները, ինչպես կարող ենք վստահել, հա, այդպիսի տրենդին կամ այդպիսի խոսույթին, որոնք ունեցել են ամեն բոլոր հնարավորությունները, բոլոր այդ հնարավորությունները լրացակները օգտագործել են զուտ անձնական նպատակներ համար։ Եվ հիմա, այո, այս իշխանությունը Երևանի հավաքան ընտրություններում ստացավ քիչ ձայն, որտեղ ինքը ոչ միայն չկատարեց հանձնարարությունը հեղափոխության արդյունքում, երբ որ ձևավորվել էր եւ մարդկանց ակնկալիքները չբավարարեց, այլ նաեւ ինքը խախտումներ թույլ տվեց։ Սա է ճշմարտը, բայց դա հիմք չի, որ նախկինները փորձեն, հա, հրահրեն եւ դա ուրեմն փորձեն, ուրեմն ապակայնացնեն վիճակը։ Այստեղ գործ ունեն դարձել ոչ թե իշխանության հետ, այլ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից, որոնց գերակշռ մեծամասնությունը մերժում է ռուսական կայսրության նկարտումները Հայաստանի նկատմամբ։ Եվ այո, իշխանությունը պարտավոր է, պարտավոր է, ես ունեմ ասել, արտակարգ գոնե այդ մի պարտավորությունը ունի։ Արտակարգ միջոցներ կիրառելու, որպեսզի Հայաստանի սահմանադրական կարգի դեմ հասարակական ունեցվածքի եւ ընդհանրապես մարդկանց ունեցվածքի պաշտպանության հարցը լուծի։ Թե չէ, ինչ է ստացվում, ով երբ ուզում է ջարդում, հասկացան, միտինգ եք անում, պիկետ եք անում եւ այլն։ Պարոն Սակուն, շնորհակալ եմ մեկնաբանությունների համար։ Հաջողություն։ Մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, զրուցում էի Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար իրավապաշտպան Արթուր Սակունցի հետ։